Թե ինքը օկուպացիոն ռեժիմի ներկայացուցիչ է։ Քաղաքական հայացքի համար ինքը չի տանում։ Ինքը իրականում պատանդ է տանում, գերեվարում է, լավագույնը իմ ասածի ցուցիչը։ Օրինակ կարող են եւ Նարեկի, եւ Վազգենի, եւ Բագրատ Սրբազանի, եւ իր հետ նստածների։ Հիմա եկեք նայենք։ Բագրատ Սրբազանին դնենք, ինքը քաղաքական պայքարի մեջ մտա, մի կողմ ենք դնում։ Հիմա Միքայել Սրբազան, Մկրտիչ Սրբազան, Արշակ Սրբազան, Վեհափառ Հայրապետի եղբայրը, եղբոր որդին։ Իրենք եւս կալանավորվել են ըստ էության իրենց քաղաքական կեցվածքի համար։ Ես այլ կարծիք ունեմ։ Ես կարծում եմ, իրենց կալանավորել են Վեհափառ Հայրապետի վրա ճնշում գործադրելու համար։ Վստահաբար։ Ինչու՞, որտեվ Փաշինյանի տերերին պետք էր, որ Վեհափառ Հայրապետը հրաժարական տա, որ իրավունք անգամ չունի Վեհափառ Հայրապետը նման որոշում կայացնելու։